Ազատ լուրերը շարունակում է աշխատանքը, ես Արա Աբրահամյանն եմ, բարև ձեզ։ Բանակում խաղաղ պայմաններում գրանցվող մահվան դեպքերը վարչապետ Փաշինյանը կապում է հոգեբանական դիմակայունության խնդիրների հետ, շեշտելով, որ դրանց պատճառները պետք է հասկանալ ոչ միայն ծառայության ընթացքում, այլև ավելի վաղ կրթական միջավայրից սկսած։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում նա նշել է, որ անհրաժեշտ է մանրամասն վերլուծել ապացուցված ինքնասպանությունների դեպքերը, բացահայտել կրկնվող գործոնները ու հասկանալ, թե ինչն է զինվորներին հասցնում այդպիսի որոշման։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ ԵՄ երկրների վիզաների համար ամիսներով ձգվող հերթերի պատճառը դեպի Եվրոպա ուղևորահոսքերի կտրուկ աճն է։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ 2017 թվականի համեմատ 2025 թվականին այդ ցուցանիշն աճել է 580%-ով։ Նրա խոսքով հենց այդ ծանրաբեռնվածությունն է դարձել հերթերի հիմնական պատճառը, իսկ հարցը բարձրացվել է նաև ԵՄ գործընկերների հետ բանակցություններում եւ կբարձրացվի Հայաստան-ԵՄ առաջիկա գագաթնաժողովում։ Փաշինյանը նաև վստահեցրել է, որ վիզաների ազատականացման շուրջ բանակցությունները շարունակվում են եւ Հայաստանը սպասում է հնարավորինս արագ արդյունքի։ Եթե 2017 թվականին մեկնել էր 1000 մարդ, 2025 թվականին մեկնել է 5800 մարդ։ Եվ խոսքը այս դեպքում այն քաղաքացիների մասին, ովքեր ստացել են ակնհայտորեն վիզա, հակառակ դեպքում չէին կարողանա գնալ։ Եվ մեր գործընկերները, եւ մենք արդեն մի քանի տարի այս թեմայով զբաղվում ենք, իրենք ասում են, որ մենք բյուջետային պլանավորում ունենք, ոչ մեկ չէր կարող կանխատեսել, որ Հայաստանում այսպիսի հոսքի մեծացում է տեղի ունենալու։ Վարչապետը նաև խոսել է Իրանի հետ գործակցության մասին, նշելով, որ Հայաստանի պատկերացումն Իրանի հետ գործակցության վերաբերյալ ռազմավարական է եւ Երևանը ցանկանում է ընդլայնել լոգիստիկ հնարավորությունները հենց Իրանի տարածքով։ Նրա խոսքով թրիփ նախագծի իրականացումը կարևոր է, քանի որ այն երկաթուղային կապ կստեղծի նաև Իրանի հետ, իսկ մատակարարումների այլընտրանքային ուղիներ արդեն կան։ Վարչապետը վստահեցրել է, որ ապրանքների դիֆիցիտ չի լինի, թեև գնաճի ռիսկերը մնում են։ Փաշինյանի խոսքով շարունակվում են նաև աշխատանքները Հայաստան-Թուրքիա սահմանի բացման եւ Ադրբեջանի հետ խաղաղության վերջնական համաձայնագրի հնարավորինս արագ ստորագրման ուղղությամբ։ Ինձ համար հարցը այն չի, այդ տեղի կունենա ձեր ասածները, ասենք Թուրքիայի հետ սահմանի բացումը եւ Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Հարցը նա թե երբ դա տեղի կունենա։ Մենք աշխատում ենք այնպես անել, որ դա հնարավորինս շուտ տեղի կունենա։ Ինչ վերաբերում է բանակում խաղաղ պայմաններում գրանցված մահվան դեպքերին, ապա Փաշինյանը խնդիրը կապել է հոգեբանական դիմակայունության հետ, նշելով, որ դրա հիմքերը պետք է ձևավորվեն դեռ մանկապարտեզից եւ դպրոցից։ Նրա խոսքով անհրաժեշտ է վերլուծել ապացուցված ինքնասպանությունների դեպքերը եւ հասկանալ կրկնվող գործոնները։ Ես ուղղակի սարսափում եմ այն մտքից, թե ինչը կարող է հանգեցնել ինքնասպանություն գործելու որոշման։ Դա ուղղակի վկայում է, որ մենք հոգեբանական դիմակայունության հետ խնդիրներ ունենք։ Ճեպազրույցում Փաշինյանը նաև հայտարարել է, որ իշխանության տրամադրության տակ կան անձանց տվյալներ, որոնք ըստ պետական մարմինների գնահատման գործում են այլ երկրի օրակարգով։ Նրա խոսքով նրանք դեռ չեն հատել լրտեսության իրավական սահմանը, սակայն գտնվում են այդ տրամաբանության մեջ։ Վարչապետը խոսել է նաև աշխատավոր մարդկանց նկատմամբ վերաբերմունքի մասին, շեշտելով, որ իր աշխատանքային ուղին սկսել է բանվորությունից։ Ըստ Փաշինյանի չկա որևէ աշխատանք, որը արժանի չլինի հարգանքի։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Տեղի ունեցել կառավարության հերթական նիստը, նիստի ընթացքում քննարկվել է Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Պետեկամուտների կոմիտեի նախագահ Էդուարդ Հակոբյանը հայտնել է, որ նախագիծը վերաբերում է օրինապահության ինստիտուտի բարելավմանը, որը ներդրվել է 2021 թվականին օրենքի մակարդակով եւ նպատակ է ունեցել խրախուսելու հարկային կարգապահությունը որպես մշակույթ, արմատավորելու հարկերի վճարումը, ինչպես նաեւ ապահովելու հարկային վարչարարության շարունակական բարելավումը։ Վարչապետն էլ հավելել է. Նախորդ օրը ես Հայաստանի խոշոր գործատուների հետ էի հանդիպում եւ մենք էլի անդրադարձ եղավ պետական գնումների համակարգին եւ մենք էլ այդ հարցը քննարկել ենք, որ միշտ չի, որ նվազագույն գնի համակարգը ինքը բերում է ճիշտ արդյունքի, որովհետեւ մենք շատ դեպքեր իհարկե պետքա խոստովանել, որ եղել են դեպքեր, որ նվազագույն գնի համակարգը բերել է մեր ակնկալած արդյունքի, բայց նաև շատ հաճախ լինում են դեպքեր, որ նվազագույն գնի համակարգը, այսինքն մենք մրցույթ ենք հայտարարում եւ ըստ էության հաղթող ենք ճանաչում նրան,
ով որ նվազագույն գինը հայտարարել եւ կար առաջարկ եւ գաղափար, որ նվազագույն գինը այո, բայց գուցե լրացուցիչ գործոններ էլ լինեն, որոնք գնի, այսինքն գինը լինի տեսակարար քշիրների բան ունենանք, համակարգը լավարկենք, որ գինը լինի մի տեսակարար քշիր։ Հիմա օրինակ, եթե մարդը ունի օրինապահ հարկ վճարողի կարգավիճակ, կարող է արդյոք դա լրացուցիչ միավոր ավելացնել, օրինակ գնման գործընթացում մրցույթային տրամաբանության մեջ, որպեսզի ինչ որ առավելություն ստանա, թեկուզ ոչ վճռական այդ բանի բերումով։ Հաջորդ գործողը մենք առաջիկայում նաև որոշակի ռեյտինգավորում ենք, չէ, իրականացնելու ընկերությունների։ Այսինքն հիմա ակնհայտ է, ես չեմ ասում, որ մենք նվազագույն գնի քաղաքականությունից պետքա հրաժարվենք, դա ճիշտ չի, բայց մենք նվազագույն գնի քաղաքականությունը պետքա լավարկենք, որովհետև որպեսզի համոզվենք, որ դա նվազագույն ռացիոնալ գին է եւ ոչ թե եւ նախագիծը իրականացնելու եւ ոչ թե ընդհակառակը նախագիծը ձախողելու գին է եւ կարծում եմ, որ այս գործոնների շուրջ մենք պետքա մտածենք, իհարկե մտածել ենք, բայց ես ճիշտն ասած լավ վստահ չեմ, որ լավ գիտեմ, թե այս պայդրությամբ ուր ենք հասել, մասնավորապես ընկերությունների վարկանշավորման առումով։ Ես մտածում եմ, որ օրինակ օրինապահ հարկ վճարողի կարգավիճակ ունենալը կարող է լինել գործոն, որ մարդուն առավելություն տա օրինակ մրցույթներում։ Իսկ հա ազգային ժողովում շաբաթը նշանավորվել է սուր քաղաքական բանավեճերով։ Իշխանությունը պնդում է խաղաղության գործընթացը պետք է առաջ տանել առանց նախապայմանների, մինչդեռ ընդդիմությունը զգուշացնում է նման մոտեցումը կարող է վտանգել երկրի շահերը։ Խորհրդարանական ընդդիմությունն ամփոփում է շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Ազգային ժողովում շաբաթ քաղաքական քննարկումների առանցքում էին հայ-ադրբեջանական հարաբերությունները, խաղաղության գործընթացը եւ ներքաղաքական զարգացումները։ Իշխանությունն ու ընդդիմությունը ներկայացրին իրենց մոտեցումները հաճախ կտրուկ հակադրությամբ։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը վերահաստատեց իր դիրքորոշումը, ընդգծելով, որ խաղաղության օրակարգը չպետք է պայմանավորված լինի նախապայմաններով։ Նա շեշտեց, որ Հայաստանը չի կարող խաղաղության գործընթացը կապել նախապայմանների հետ, քանի որ դա կբերի փակուղում։ Հովհաննիսյանի խոսքով նոր սահմանադրության ընդունման հարցը վաղուց քննարկվող թեմա է եւ գտնվում է բացառապես Հայաստանի ներքաղաքական օրակարգում, անկախ արտաքին ճնշումներից։ Միաժամանակ նա արձագանքեց Ադրբեջանի հայտարարություններին կապված սահմանադրության փոփոխության պահանջի հետ, նշելով, որ նման հարցերը չեն կարող դառնալ արտաքին բանակցությունների առարկա։ Մենք բազմիցս ասել ենք դեռևս 2019 թվականից, որ Հայաստանի Հանրապետությանը պետք է նոր սահմանադրություն եւ նոր սահմանադրության օրակարգը բացառապես Հայաստանի Հանրապետության ներքաղաքական օրակարգն է։ Այսքանը շնորհակալ եմ։ Ի տարբերություն իշխանության մոտեցման, խորհրդարանական ընդդիմությունը կտրուկ քննադատեց այս դիրքորոշումը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը ճեպազրույցի ընթացքում հայտարարեց, որ գործող իշխանությունների քաղաքականությունը վտանգավոր է երկրի համար։ Օհանյանի խոսքով իշխանությունները չեն կարողանում ապահովել ազգային անվտանգությունը։ Այսօր մենք այնպիսի իրավիճակում ենք, երբ որ եթե հասարակ դատավարական process-ի բովանդակությամբ ես բնութագրելու լինեմ, փոխվել են մեղադրյալի եւ մեղադրողի վիճակը, մենք փոխանակ մեղադրող լինենք Ադրբեջանին որպես հանցագործի, մենք այսօր հայտնվել ենք մեղադրյալի վիճակում եւ առանց պաշտպանի, որովհետեւ մենք հրաժարվել ենք բոլոր մեր պահանջներից, մեր շահերից բխող բոլոր գործողություններից, որ այսօր տեղի են ունենում հայ-ադրբեջանական, այսպես հակամարտության եւ ճակերտներով ասած, այսպես խաղաղության գործընթացի շրջանակներում։ Ընդդիմության ներկայացուցիչները նաև բարձրաձայնեցին գերիների հարցը, ընդգծելով, որ այն պետք է լինի առաջնային եւ չպետք է հետաձգվի խաղաղության պայմանագրի ստորագրմամբ։ ԿՊ-ն սակայն պնդում է, որ գերիների հարցը չպետք է լինի նախապայման Բաքվի հետ խաղաղության համար։ Գերիների վերադարձի եւ սահմանային խնդիրների լուծումը հնարավոր է միայն խաղաղության հաստատման պայմաններում։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես հայտարարել է, այդպես էլ շարունակում է նույն դիրքորոշումն ունենալ, որ խաղաղության պայմանագիր ստորագրելու համար նախապայմաններ չի առաջ քաշելու, այն պարզ պատճառով, որ խաղաղության պայմանագիրը մեզ է պետք, մենք ոնց որ մեր մի շահը մյուս շահի հետ փոխել չենք կարող։ Ինչպես խաղաղության պայմանագիր ստորագրելն է մեզ պետք, այնպես էլ գերիների վերադարձը եւ Հայաստանի տարածքներից դուրս գալն է մեզ պետք եւ հետեւաբար մենք չենք կարող ասել մենք կկրակենք մեր ոտքին, եթե չանեք այն, ինչ մենք ուզում ենք։ Հետեւաբար խաղաղության պայմանագրի օրակարգը Հայաստանի
Հայաստանի համար է առաջնահերթություն։ Եթե կլինեն կողմեր, երրորդ կողմեր, երկրորդ կողմեր, ովքեր կցանկանան ձգձգել խաղաղության պայմանագրի ստորագրումը, դա ավելի շատ ի վնաս Հայաստանի է, հետևաբար հօգուտ Հայաստանի է ամեն ջանք գործադրել, որպեսզի օր առաջ ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Այն ինչ պետք է մեզ կամ այն ինչ պետք է Ադրբեջանին կամ այն ինչի շուրջ համաձայնենք եւ մենք եւ Ադրբեջանը, հստակ սևով սպիտակի վրա արտահայտված է նախ սահմանազատման եւ սահմանագծման, ուրեմն կանոնակարգում, որ առաջին պաշտոնական փաստաթուղթն էր եւ այնուհետեւ նաեւ խաղաղության պայմանագրի նախաստորագրված տեքստում եւ խոսակցություններից այն կողմ ռեալ իրականությունը սա է եւ պետք է ամեն ինչ բխեցնել պայմանավորվածություններից, փաստաթղթերից եւ ոչ թե ուղղակի տարբեր մեկնաբանություններից եւ խոսակցություններից։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գշպետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանը մասնակցել է Ֆրանսիայի զինված ուժերի Օրիոն 26 զորավարժության ամփոփիչ փուլի բարձրաստիճան հյուրերի օրվա միջոցառումներին։ Ասրյանը հանդիպել է Ֆրանսիայի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետ գեներալ Ֆաբիեն Մանդոյի հետ։ Քննարկվել են երկկողմ գործակցությանը եւ զարգացման հեռանկարներին առնչվող հարցեր։ Միջոցառման ընթացքում Էդվարդ Ասրյանը ոչ պաշտոնական հանդիպումներ է ունեցել ՆԱՏՕ-ի դաշնակցային միացյալ ուժերի հրամանատար գեներալ Ինգո Գերհացի եւ Ֆրանսիայի զինված ուժերի ցամաքային զորքերի հրամանատար գեներալ Պիեր Շիլի հետ։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Արեգ Մկրտչյանն էլ հանդիպել է Միթայր կազմակերպության ներքին անվտանգության ապահովման կենտրոնի փոխնախագահ եւ տնօրեն Յոսրի Բարսումի հետ, հայտնում են դեսպանությունից։ Քննարկվել են մի շարք հարցեր Հայաստան-ԱՄՆ օրակարգի թրիփ նախաձեռնության տարածաշրջանային նշանակության, դրա իրականացման գործընթացի, ինչպես նաեւ արհեստական բանականության եւ կիսահաղորդիչների ոլորտում նորարարական գործընկերության մասին փոխհմբռնման հուշագրի վերաբերյալ, դիտարկվել են կիբերանվտանգության եւ կրիտիկական ենթակառուցվածքների պաշտպանության ոլորտներում գործակցության ընդլայնման հնարավորությունները։ Հայաստանի արտգործնախարարությունը ողջունել է Իսրայելի եւ Լիբանանի միջև հրադադարը։ Մենք ողջունում ենք Լիբանանում 10-օրյա հրադադարը, որը ձեռք է բերվել Միացյալ Նահանգների նախագահի միջնորդական ջանքերի շնորհիվ, որպես լարվածության թուլացման ուղղությամբ կարևոր քայլ ասված է ԱԳՆ-ի X-ի էջում արված գրառման մեջ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նախորդին հայտարարեց, որ Իսրայելը եւ Լիբանանը համաձայնել են 10-օրյա հրադադարի շուրջ։ Նա այս մասին հայտարարել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի եւ Լիբանանի նախագահ Ժոզեֆ Աունի հետ զրույցներից հետո։ Հայդատի Եվրոպայի գրասենյակը ողջունում է Բելգիայի ներկայացուցիչների պալատի կողմից ապրիլի 16-ին միաձայնությամբ ընդունված համապարփակ բանաձևը։ Այս քվեարկությունը կարևոր հանգրվան է Բելգիայի եւ Հայաստանի միջև վերձեցման ամրապնդման գործում միաժամանակ աջակցություն արտահայտելով Հայաստանի շարունակական ինտեգրմանը Եվրոպական միությանը։ Պատգամավոր Միշել դե Մագդի կողմից ներկայացված բանաձևը, որը նախապես միաձայն ընդունվել էր արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ի թիվս այլնի կոչ է անում ապահովել Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի իրացումը միջազգային անվտանգության երաշխիքների արկայությամբ։ Բանաձևով նաև պահանջվում է Ադրբեջանի զինված ուժերի անհապաղ դուրսբերում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից, դրանք վերադարձնելով 2021 թվականի մայիսի 12-ի դրությամբ զբաղեցրած դիրքերին։ Բացի այդ, բանաձևն անդրադառնում է Բաքվում ներկայումս պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական պատանդների ճակատագրի, ներառյալ Արցախի քաղաքական ղեկավարությանը, որոնց կալանքը շարունակում է մնալ լուրջ մարդասիրական խնդիր։ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել են հայկական պետական մանկավարժական համալսարանի պրոռեկտորը եւ մի շարք այլ աշխատակիցներ։ Նրանք մեղադրվում են ծառայողական լիազորությունները չարաշահելու, խարդախության, դրան օժանդակելու եւ պաշտոնեական կեղծիք կատարելու համար։ Այս նույն գործի շրջանակներում ձերբակալվել է նաեւ Շախմատի ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սմբատ Լպուտյանը։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը դիտեք տեսաշարով։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին մահացել է 19-ամյա զինծառայող Նարեկ Արշակի Հակոբյանը։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին բարձելու նպատակով ընթանում է քննություն։ Զինծառայողի մահվան դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ ինքնասպանության հասցնելու հոդվածով։ Նշանակվել են փորձաքննություններ։ Երրորդ բանակային կորպուսի նախկին հրամանատար գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովը կալանավորվել է։ Հիշեցնենք, որ 2025 թվականին Խաչատուրովի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել քրեական օրենսգրքի 436-րդ հոդվածի առաջին մասով եւ 549-րդ հոդվածի երրորդ մասով։ Այն է կաշառք տալը եւ իշխանազանցությունը կամ իշխանությունը չարաշահելը, որը կատարվել է ռազմական դրությամբ պատերազմի ժամանակ կամ մարտի պարագաներում, կամ որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ։ Խաչատուրովի նկատմամբ հայտարարվել է միջպետական
ռազմական հետախուզում քրեական վարույթն այժմ ուղարկվել է դատարան, սակայն ըստ ամենայնի կքննվի հեռակա դատաքննության կարգով, քանի որ Խաչատուրովը Հայաստանի Հանրապետությունում չէ։ 15 զինվորի կյանք խլած Ազատի կացարանի հրդեհի գործով հերթական դատական նիստում խոսել է մայոր Սարգսյանը, դատարանում նա փորձել է նկարագրել, ինչ է տեսել եւ ինչ եզրակացության է եկել։ Հրդեհի բնույթը նկարագրել է որպես ուժեղ բաց գրակով հրդեհ, ասել է, որ շենքն արդեն ամբողջությամբ բռնկված էր, ոչ թե փոքր օջախից սկսված, սակայն նա չի հաստատել պայթյունի տարբերակը, միայն նշել է, որ եթե ռազմական կամ այլ պայթյուն լիներ, տեսարանն ու հետևանքներն այլ կերպ կերևային։ Մայորը դա չի հաստատում եւ հակված է սովորական հրդեհի վարկածին։ Վկաներից ոմանք ասում են, որ կրակը շատ արագ է տարածվել եւ հակված են պայթյունի վարկածին։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի օրենսգրքի 182-րդ հոդվածով նախատեսված արար կատարելու համար, այն է զինծառայողների կամ ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելը, 17 անց ձերբակալվել տեղափոխվել է համայնքային ոստիկանության ստորաբաժանումներ։ Նրանք ձերբակալվել են հակակոռուպցիոն դատարանի մոտ Սամվել Կարապետյանի աջակիցների մասնակցությամբ տեղի ունեցած անկարգությունների ժամանակ։ Հիշեցնենք, որ դատախազը միջնորդել է Սամվել Կարապետյանի տնային կալանքի ժամկետը երկարաձգել 3 ամսով, ինչն ընդունվել է։ Հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել է, որ բարեգործություն իրականացնելու օրենսդրական արգելքի պայմաններում Ուժեղ Հայաստան կուսակցության անդամը այլ անձի հետ ընտրողներին տրամադրել է գումար եւ խոստացել արտոնյալ ծառայություն։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ բարեգործություն իրականացնելու օրենսդրական արգելքի պայմաններում համապետական ընտրություններին մասնակցող Հայաստանի տարբեր բնակիչների բարեգործության անվան տակ Ուժեղ Հայաստան կուսակցության անդամի կողմից այլ անձի օժանդակությամբ 2026 թվականի մարտ ամսվա ընթացքում մի դեպքում անհատույց տրամադրվել է դրամական միջոց, մեկ այլ դեպքում արտոնյալ պայմաններով խոստացվել է ծառայության մատուցում։ Դեպքի առթիվ Հայաստանի քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել 2 անձի նկատմամբ, որոնք ձերբակալվել են։ Քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է 14 անձ, ընտրակաշարք տալու եւ ստանալու մեղադրանքներով։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնում են, որ փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անդամների եւ նրանց հետ գործակցող հասարակական կազմակերպություններում որպես աշխատակից գրանցված մի խումբ անձանց կողմից Արարատի մարզի Արտաշատ համայնքի մի շարք ընտրողների ընտրակաշարք է բաժանվել։ Հանցավոր գործունեությունը քողարկելու եւ չբացահայտվելու նպատակով հանցավոր խմբի անդամները միմյանց հետ կապ են հաստատել ինտերնետ հավելվածների միջոցով։ Դեպքի առթիվ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են բազմաթիվ խուզարկություններ, ձերբակալվել են 1 տասնյակից ավելի անձինք։ Երևանում դանակի գործադրման սպառնալիքով բանկի աշխատակցից գումար են պահանջել իրավապահները, ձերբակալել եւ բաժին են տեղափոխել Երևանի բնակիչ 62-ամյա մի տղամարդու։ Տղամարդը խոստովանել է, որ բանկի աշխատակցից դանակի սպառնալիքով գումար է պահանջել։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է։ 62-ամյա տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Մրգաշենում սպանություն կատարած եղբայրները կալանավորվել են, նշենք, որ ապրիլի 13-ին շտապ օգնությունից ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնը հասանք էր ստացվել, որ Կոտայքի մարզի Մրգաշեն գյուղում դանակահարված անձ կա։ Քննչական կոմիտեից ավելի ուշ հայտնել են, որ Մրգաշենում տեղի ունեցած ատամնաբույժի սպանության դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում պարզվել է, որ արարքը կատարել են նույն գյուղի բնակիչ 20 եւ 17-ամյա երիտասարդ եղբայրները, որոնցից մեկն անչափահաս է։ Վերջիններիս վերաբերյալ կայացվել են ձերբակալման որոշումներ։ Նախաքննության ընթացքում առերևույթ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ եղբայրները ԱԱ-ին կյանքից ապօրինաբար զրկելու ուղղակի դիտավորությամբ նախ քարով խփել են գլխին, ապա սուր կտրող ծագող գործիքներով բազմաթիվ ավելի քան 17 հարվածներ հասցրել, վերջինիս մարմնի տարբեր հատվածներին սպանելով նրան։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի հետ բանակցությունները առաջընթաց են գրանցում եւ որ մոտ ապագայում կարող են հստակ զարգացումներ լինել, քանի որ բանակցությունները նախատեսված է շարունակել շաբաթվա վերջին։ Նա նշել է, որ Միացյալ Նահանգների կողմից իրանական նավահանգիստների շրջափակումը շատ հաջող է եղել եւ նախկին միջոցների հետ միասին ուժեղացրել է Վաշինգտոնի դիրքերը բանակցություններում։ ԱՄՆ նախագահը հավելել է, որ հնարավոր համաձայնագրի մի շարք տարեր արդեն քննարկվել են եւ որոշ դեպքերում համաձայնեցվել։ Միջազգային նորությունները տեսաշարով։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ Հորմուզի նեղուցը լիովին բաց է եւ պատրաստ է շահագործման եւ անարգել անցման, սակայն ծովային շրջափակումը կմնա ուժի մեջ եւ լիովին ուժի մեջ կմնա Իրանի դեմ բացառապես մինչեւ Իրանի հետ բանակցությունների 100%-ով ավարտը։ Այս գործընթացը պետք է շատ արագ ընթանա, քանի որ հարցերի մեծ մասն արդեն քննարկվել է, ասել է ԱՄՆ նախագահը։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին նույնպես հայտարարել է, որ Լիբանանում հրադադարով պայմանավորված Հորմուզի նեղուցով բոլոր առևտրային
Իսրայելի նավերի անցումը հայտարարվում է լիովին բաց հրադադարի ժամանակահատվածում համաձայնեցված երթուղով։ Իր հերթին արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային հայտարարել է, որ Հորմուզի նեղուցով նավագնացությունը կիրականացվի Իրանի կողմից նշանակված երթուղիներով եւ Իրանի համապատասխան իշխանությունների հետ համակարգված։ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, որ ԱՄՆ-ն առանց որևէ վճարի կստանա Իրանի ողջ միջուկային փոշին։ ԱՄՆ-ն կստանա մեր հիանալի B2 ռմբակոծիչների կողմից ստեղծված ողջ միջուկային փոշին։ Որևէ դրամական վճար չի լինի։ Այս գործարքը նաև որևէ կերպ չի ազդում Լիբանանի վրա, բայց ԱՄՆ-ն առանձին կաշխատի Լիբանանի հետ եւ համապատասխանաբար կլուծի Հեզբոլայի հարցը։ Իսրայելն այլևս չի ռմբակոծի Լիբանանը, ԱՄՆ-ն արգելում է նրանց դա անել։ Բավական է արդեն, ընդգծել է ԱՄՆ նախագահը։ Իրանի հարստացված ուրանը սրբազան է ինչպես երկրի հողը եւ ոչ մի դեպքում ոչ միտեղ չի տեղափոխվի։ Այսպես է մեկնաբանել ԱՄՆ նախագահի խոսքերը Իրանի արտգործնախարարության խոսնակը։ Դոնալդ Թրամփն էլ Axios-ին տված հարցազրույցում ասել է, որ ակնկալում է, որ ԱՄՆ-ն եւ Իրանը համաձայնության կհասնեն հաջորդ 1-2 օրվա ընթացքում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն եւ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը կոչ են արել ընդլայնել Եվրոպայում զենքի արտադրությունը։ Մենք պետք է ավելի շատ ներդրումներ կատարենք, ավելի շատ արտադրենք եւ երկուսն էլ ավելի արագ անենք, գրել է ֆոն դեր Լայենը X-ի հարթակում Բրյուսելում Ռյուտեի հետ հանդիպումից հետո։ ՆԱՏՕ-ի ղեկավարի խոսքով խորհրդակցությունները կենտրոնացած են եղել Ուկրաինայի հարցի ուղղությամբ։ Նրանք համաձայնել են ավելի սերտորեն համագործակցել Ուկրաինային օգնելու եւ կարեւորագույն ենթակառուցվածքները պաշտպանելու հարցում։ Սլովակիան կարգելափակի Ռուսաստանի նկատմամբ Եվրամիության պատժամիջոցների 20-րդ փաթեթի ընդունումը, քանի դեռ չի սկսել կրկին ռուսական նավթ ստանալ Ուկրաինայի տարածքով անցնող Դրուժբա խողովակաշարով։ Այս մասին ապրիլի 16-ին երկրի խորհրդարանում հայտարարել է Սլովակիայի արտգործնախարար Յուրայ Բլանարը։ Նա պնդել է, որ Բրատիսլավան իբր այլ գործիքներ չունի ստիպել Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկուն Եվրոպական հանձնաժողովի հետ վերաբացել Դրուժբա խողովակաշարը։ Ուկրաինայի վարչապետ Յուլիա Սվիրիդենկոն, ով նախորդին մեկնել է ԱՄՆ-ն, դրական է գնահատում Վաշինգտոնում ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում ֆինանսների նախարար Սքոթ Բեսնեթի հետ բանակցությունները։ Սվիրիդենկոն Reuters-ին ասել է, որ Բեսնեթի հետ հանդիպումն օգտագործել է Ուկրաինայի դիրքորոշումը հաստատելու համար, որ ռուսական լայնամասշտաբ ներխուժումից հետո Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցները չպետք է թույլատրվեն, չեղյալ հայտարարվեն կամ սառեցվեն։ Իրանում պատերազմի հետևանքով առաջացած մատակարարումների պակասը լրացնելու համար Վաշինգտոնը ժամանակավորապես չեղարկել էր ռուսական նավթի դեմ սահմանված որոշ պատժամիջոցներ։ Թրամփը ամբողջ աշխարհին ցույց տվեց, որ ԱՄՆ-ն ամենակարող չէ, հայտարարել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Լուկաշենկոն նման հայտարարություն է արել Իրանի հետ երկճարփաթյա հրադադարի եւ Հորմուզի նեղուցի բացման ֆոնին։ Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին շարունակում է հմայել եվրոպական քաղաքական ամբողջ դաշտը։ Համացանցում տեսանյութ է տարածվել, թե ինչպես են միմյանց ջերմ ողջունում Իտալիայի եւ Ֆրանսիայի առաջնորդները։ Հիշեցնենք, որ օրեր առաջ էլ հետաքրքիր նման միջադեպ գրանցվել էր Ալբանիայի ղեկավարի կողմից Մելոնիին դիմավորելիս։ Զավեշտալի միջադեպ է գրանցվել Ավստրալիայում։ Մելբուրն քաղաքում ֆուտբոլային խաղի ժամանակ ճայերը լցվել են մարզադաշտ եւ խանգարել ֆուտբոլիստներին շարունակել իրենց խաղը։ Երևանում ստորագրվել է ռազմավարական նշանակության պայմանագիր Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության եւ Firebird AI ընկերության միջև։ $25 միլիոն արժողությամբ ծրագրի շրջանակում նախատեսվում է ձեռք բերել բարձր արտադրողականությամբ հաշվողական ռեսուրսներ, որոնք կծառայեն արհեստական բանականության զարգացմանը եւ կբացեն նոր հնարավորություններ գիտության, կրթության եւ ստարտափերի համար։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության եւ Firebird AI ընկերության միջև ստորագրվեց բարձր արտադրողականությամբ հաշվողական ռեսուրսների ձեռքբերման պայմանագիր, որը կարող է նշանակալի ազդեցություն ունենալ երկրի տեխնոլոգիական ապագայի վրա։ Փաստաթղթի համաձայն պետությունը ձեռք կբերի $25 միլիոն հաշվողական ռեսուրսներ, որոնք նախատեսվում են օգտագործել արհեստական բանականության, գիտության եւ ինժեներիայի ոլորտներում։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն իր ելույթում նշեց, որ նախաձեռնությունը պետություն մասնավոր գործակցության կարևոր օրինակ է։ Նրա խոսքով նախագիծը հնարավոր է դարձել Հայաստանի եւ Սփյուռքի համատեղ ջանքերի, նաեւ Միացյալ Նահանգների հետ բարձր մակարդակի գործակցության արդյունքում։ Նախարարը նաեւ ընդգծեց, որ ստեղծված ռեսուրսները հասանելի կլինեն գիտնականներին, հետազոտողներին, կրթական հաստատություններին եւ ստարտափներին արհեստական բանականության վիրտուալ ինստիտուտի միջոցով։ Այսօր ըստ էության այնիշ մեծ հետ տեղի ունենում այդ երկու կողմերի Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի մեջ։
հայրենակիցների ջանքերի համատեղման արդյունք է։ Առանց մեկը մյուսի այս նախագիծը իհարկե տեղի չէր ունենա։ Այն երազողները, որոնք շատ կոնկրետ պատկերացնում էին, թե ինչպես կարելի է օգտագործել Nvidia-ում մեր ընկերների ներկայությունը եւ մարդիկ, որոնք որ այդ պահին ունեին հնարավորություն որոշումների վրա ազդեցություն ունենալու Հայաստանի Հանրապետության կառավարության ներսում, սկսեցին միասին մտածել, երազել ու իրագործել։ Արդյունքում մի քանի անգամ արդեն խոսել ենք այս մասին, Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների քաղաքական ամենաբարձր մակարդակում կնքված ռազմավարական պայմանավորվածությունները հնարավորություն տվեցին իրագործել միսուարյուն տալ այս նախագծին։ Firebird AI-ի տնօրեն Ալեքսանդր Եսայանն էլ իր հերթին նշեց, որ ծրագիրը լայն գործակցության արդյունք է եւ ընդգծեց ստացված լիցենզիաների կարեւորությունը, որոնք Հայաստանին տալիս են մրցակցային լուրջ առավելություն միջազգային մակարդակում։ Նա նաեւ հայտարարեց, որ շուտով կներկայացվի Firebird Labs նախաձեռնությունը, որը նպատակ կունենա աջակցել ստարտափներին կրթական ուղղությամբ։ Առաջի փուլը, որ մենք գործարկում ենք եւ երկրորդ փուլի թույլտվությունը, որ ունենք հիմա շուտով հայտարարել ենք նաեւ երկրորդ փուլի գործարկման մասին, Հայաստանը դարձնում է այսօրվա դրությամբ գրեթե լիցենզիա ստացած ծավալով աշխարհում ամենամեծ երկիրը, անգամ Արաբական Միացյալ Էմիրությունները եւ Սաուդյան Արաբիան հայտարարել են շատ մեծ ծրագրի մասին, քան մերն է, բայց թույլտվությունը մեր այսօրվա ունեցած, որ արդեն ստացել ենք, գերազանցում անգամ ծավալներով այդ երկու երկրները։ Նրա խոսքով ծրագիրը նախատեսում է ոչ միայն տեխնոլոգիական ենթակառուցվածքների զարգացում, այլև դրանց լայն կիրառություն գիտության եւ բիզնեսի մեջ։ Մենք հենց առաջի օրվանից քննարկել ենք միմյանց հետ, ինչպես այս ծառայական ռեսուրսը կարա ծառայի մեր թե համալսարաններին, թե ստարտափ համակարգին եւ թե այն ընկերություններին, որոնք սկսում են AI ուղղվածությամբ գործունեություն ծավալել եւ այն ինչ որ խոսացել էինք, հիմա ոնց որ արդեն թղթին ենք վերածել ու մենք Firebird-ով իհարկե շատ բարդ ենք ու ուրախ ենք, որ կարողանում ենք նաև այս ծրագրին մասնակցել։ Ծրագրին անդրադարձավ նաև Nvidia ընկերության փոխնախագահ Ռեվ Լիբարետյանը, նշելով, որ գաղափարը ձևավորվել է դեռևս 2018 թվականից։ Նրա խոսքով արդեն առաջին փուլում նախատեսվում է գործարկել մոտ 6000 GPU, իսկ երկրորդ փուլի գործարկմամբ Հայաստանը կհավասարեցնի տեխնոլոգիական զարգացած երկրների հետ։ Երկրորդ փուլի ավարտից հետո Հայաստանը կարող է հայտնվել աշխարհի առաջատար հնգյակում, ընդհանուր GPU-ների քանակով։ Սա միայն սկիզբն է եւ անհրաժեշտ է արագ եւ արդյունավետ օգտագործել ստեղծված հնարավորությունները Հայաստանը դարձնելու արհեստական բանականության ոլորտում առաջատարներից մեկը։ Այսպիսով ստորագրված պայմանագիրը ոչ միայն տեխնոլոգիական ենթակառուցվածքների զարգացման քայլ է, այլև երկարաժամկետներ դրում Հայաստանի տնտեսության եւ նորարարական էկոհամակարգի ապագայի մեջ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Հնաբերդում վաղուց սովորական դարձած ջրանջատումներն ու վթարները շուտով կմնան անցյալում։ Տարիներ շարունակ մաշված եւ անպիտան խողովակներով աշխատող համակարգը այսօր հիմնովին վերակառուցվում է եւ որոշ ժամանակ անց համայնքը կապահովի կայուն, հուսալի եւ որակյալ ջրամատակարարմամբ։ Արարատի մարզի Հնաբերդ բնակավայրի փողոցներում շինարարական եռուզեռ է։ Վիոլիա ջրի տեխնիկան է աշխատում։ Տասնամյակներով կուտակված խնդիրները վերջապես լուծում են ստանում։ Ընդ որում ոչ թե պարզապես վթարային ջրագծերն են նորոգվում, այլ ամբողջ ջրամատակարարման ցանցն է վերափոխվում։ 1960-ականներին հիմնադրված Հնաբերդում ջրամատակարարման համակարգը վաղուց չէր դիմանում ժամանակի փորձությանը։ Թուջը եւ երկաթե խողովակները, որոնք տարիների ընթացքում ամբողջությամբ քայքայվել էին, դառնում էին մշտական վթարների պատճառ։ Արդյունքում բնակիչները շաբաթական մի քանի անգամ հազանգում էին Վիոլիա ջուր։ Ընկերության մասնագետներն արձագանքում էին, վերացնում վթարները, սակայն ակնհայտ էր, արդեն անհրաժեշտ էր ոչ թե ժամանակավոր լուծում, այլ հիմնարար փոփոխություն։ 2 տարի առաջ Հնաբերդի մի քանի փողոցում ընկերությունը ջրագծեր նորացրեց մոտ 1.5 կիլոմետր, բայց դա միայն սկիզբն էր։ Այս տարի արդեն աշխատանքները թևակողել են լայնածավալ փուլ։ Վիոլիա ջուր ընկերությունը սեփական ուժերով գյուղի 280 բաժանորդի համար իրականացնում է 2550 գծամետր երկարությամբ ջրագծի վերակառուցում, ժամանակակից պոլիէթիլենե խողովակներով։ Վարչական շրջանի ղեկավարը վստահ է, որ այս աշխատանքներից հետո ընկերություն զանգահարելու կարիք այլևս չի լինի։ Ամեն օր
3-4 անգամ ինժեներին վիոլա ընկերությանը մենք անընդհատ զանգարում էինք, որ խնդիրներ ունենք, գալիս էին մարդիկ, սարքում էին, չենք ասում անտեսել են, բայց չէր աշխատում, որովհետև ահա որ վիճակ էր։ Շինարարական տեխնիկան եւ վիոլիա ջրի աշխատակիցներին կարելի է տեսնել Շիրազի, Չարենցի, Գրիգոր Լուսավորչի, Աբովյանի եւ հարակից այլ փողոցներում, իսկ որոշներում արդեն իսկ աշխատանքներն ավարտված են։ Աշխատանքների արդյունքում մենք կունենանք 3 լիտր մոտ ջրաքանակի տնտեսում։ Կբարձրանա ցանցի հուսալիությունը, կրճատվեն շահագործման ծախսերը եւ կունենանք բարձր որակի ջուր։ Հատկապես ուշագրավ է, որ որոշ փողոցներում, օրինակ Պարույր Սևակում, նախկինում ընդհանրապես ջրակից չի եղել։ Տարիներ շարունակ բնակիչները ստիպված են եղել հարևան փողոցներից հողամասերի միջով անցկացնել ջրագծեր եւ օգտագործել դրանք։ Այսօր իրավիճակը կտրուկ փոխվում է։ Բնակիչները ոգևորությամբ հետևում են ընթացող աշխատանքներին, վստահ լինելով, որ տարիների անլուծելի խնդիրները շուտով կմնան անցյալում։ Մաքուր իդեալական ջուր ենք խմելու։ Շատ շնորհակալ ենք աշխատանքներից էլ մեր Արտաշատի վիոլա ընկերությունից ենք շնորհակալ, որ ամենօրյա ռեժիմով անձրևի ժամանակ էլ մարդիկ աշխատում էին ինժեներով, իրանց սպասարկումով, մեխանիզատորներով, աշխատում բանվորներով կատարում էին գործերը, որպեսզի հասցնեն ինչքան արագ, այնքան լավ։ Բացի այդ մենք չի եղել, որ իրանք նենց են աշխատանքներ իրականացնում, որ բնակիչը ջուր ունենում է, չի խաթարվում։ 62 տարեկան եմ, 62 տարվա մեջ այդպես բան չեմ տեսել։ Հա, փոխել են, բերել են։ Հենց այնպես գցել են 5 ռուբեկը, գաթե, այս մակերեսային։ Ու անդադ էլ տրակում էր այս ռուբեկը։ Անդադ զանգում էինք վիլոյը, գալիս ատքում էին։ Մյուս օրը եթե ճնշում էր բանանում, շատերենում տրակում էր։ Անդադ վթարների մեջ էր։ Դե հիմա նոր են ջրագծերը քաշում, հեսա փառկասու։ Լավ է։ Պլաստմաս, մետաղապլաստից են տանում, հետի հիմնական կլինի արդեն ու մաքուր ջուր կխմենք։ Դե երկաթի տրուպեկ է լրի փտած, ավիրված։ Ոչ որակով ջուր։ Հիմա փոխում են շատ լավ բանան։ Ու լավ է պետք է եղնի։ Մաքուր ջուր կխմեն ժողովուրդը։ 2024 թվականին նաև վերակառուցվել է Հնաբերդ բնակավայրը սնող ջրագիծը։ Բնակիչները հույս ունեն, որ աշխատանքների ավարտից հետո հնարավոր կլինի գյուղի ջրամատակարարման ժամերն էլ ավելացնել։ Ներկա դրությամբ վերակառուցումից հետո այդ ջրագծերը շահագործումից հանվելու է։ Վթարները շատ հաճախակ էին լինում, նաև կեղտոտության ներթափանցում էր լինում ցանցում։ Այս աշխատանքներից հետո ամբողջական սնող ջրագծով եւ ներքին ցանցով ավարտում ենք Հնաբերդ գյուղի ջրագծերի վերակառուցման։ Հնաբերդում վիոլիա ջուրը նախատեսել է աշխատանքներն ավարտել մինչև ամառ։ Վստահ են, որ եւ ջրաքանակ են տնտեսելու եւ որակյալ ու կանոնավոր ջուր են մատակարարելու բնակիչներին։ Այսինքն ընկերությունը ստեղծում է ջրամատակարարման նոր համակարգ, որի պտուղները վայելելու են ոչ միայն վիոլիա ջուրն ու բնակիչները, այլ հետագայում նաեւ պետությունը։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքան այս ժամի համար կհանդիպենք։